Դեկտեմբերի 7-ին ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին երկրորդի օրհնությամբ Գևորգյան հոգևոր ճեմարանի հանդիսությունների դահլիճում պատմական եւ դավանաբանական աստվածաբանության հոսքերի 4 ուսանող մագիստրոսական ավարտաճար պաշտպանեց։ Քննող հանձնախումբը նախագահում էր Մայրաթոռի լուսարարապետ Տեր Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը։ Պաշտպանությանը ներկա էին թեզերի գիտական ղեկավարները, ընդդիմախոսները, ճեմարանի ուսանողները։ 6-ամյա ուսումնառության ավարտին Գառնիկ, Էրիկ, Էդվարդ եւ Գևորգ Սարգսակյանները ներկայացրեցին իրենց գիտական ուսումնասիրությունները։ Էդվարդ Սարգսակյան Քեշիշյանի մագիստրոսական աշխատանքը Սիրո Աստվածաբանությունը Հովանեսի առաջին թղթում վերնագրով վերաբերում էր Սիրո Գաղափարի աստվածաբանական ընկալմանը։ Նրա համար ուսումնասիրության նյութ էին հանդիսացել Հովանեսի ընդհանրական թղթերը եւ նոր կտակարանյան մեկնությունները։ Հեղինակը վստահեցնում է, որ հայալեզու աղբյուրներում չհաշված միջնադարյան մի քանի աստվածաբանների մեկնություններ գրեթե բացակայում են այս թեմայով ուսումնասիրությունները։ Շնացիրո մասին շատ գրքեր կան այսօր, սակայն աստվածաբանական առումով նյութը քիչ ուսումնասիրված է։ Մենք հիմնականում փորձել ենք պահել այն ստանդարտը, որը կարող է մրցունակ լինել, ինչու՞ չէ, նաև ընդհանրապես արդի աստվածաշնչագիտության եւ աստվածաբանության մասագետների շրջանակում։ Ավարտաճարի ղեկավար ճեմարանի դասախոս Արշավիր Կապուճյանը աշխատանքին տվեց բարձր գնահատական։ Առավելապես նա խրախուսելի համարեց առաքելական թղթերի բացահայտման գործի հանդեպ սարկավագի ցուցաբերած նվիրվածությունը։ Աշխատանքի ընդդիմախոսներ Գևորգյան հոգևոր ճեմարանի տեսուչ Շահե Ծայրագույն Վարդապետ Անանյանը։ Նա նույնպես բարձր գնահատեց նյութի ընտրությունը եւ նորարարական մեթոդը, որով գրվել էր ավարտաճառը։ Աշխատանքները գնահատելիս հանձնախումբը հաշվի էր առել թեմայի ընտրությունը, արդիականությունը, գիտական նյութի կառուցվածքն ու շարադրանքը, ինչպես նաև գիտական աշխատանքի լեզուն եւ ներկայացնելու հմտությունը։ Մեր ավարտաճառի թեման՝ վերափոխման տոնը հայոց եկեղեցում, ծիսապատմական եւ դավանաբանական քննություն վերնագրով էր։ Թեմայի ընտրության համար, ինչպես որ ավարտաճառի պաշտպանության ժամանակ նշեցինք, հիմնական պատճառ եղել է այն հանգամանքը, որ վերափոխման տոնը մինչև այսօր 21-րդ դար համապարփակորեն որևէ գիտական աշխատանք չի եղել, որը կընդգծեր թեմայի ամբողջական տարողունակությունը։ Գևորգ Սարգսակյանի աշխատանքի նպատակն է եղել հավաքել եւ խմբավորել աստվածածնի ընջման եւ վերափոխման պատմությունները, ուսումնասիրել աստվածածնի սրբության, հավերժկուսության եւ աստվածային մայրության վերաբերյալ վարդապետությունները։ Հեղինակը փորձել է ներկայացնել դրանց միջև եղած տարբերություններն ու նմանությունները քրիստոնեական մյուս եկեղեցիներում եւ մեր եկեղեցում։ Էրիկ Սարգսակյան Ղազարյանի մագիստրոսական ավարտաճառը վերաբերում էր հայոց կաթողիկոսության փոխհարաբերություններին հայաստանյան թեմերի հետ 1289-1441 թվականներին, երբ կաթողիկոսական աթոռը Կիլիկիայում էր։ Հեղինակն շարադրանքում խնդիր էր դրել համադրել նյութին առնչվող հայտնի բոլոր տեղեկությունները պատմական փաստերի հիման վրա իմի բերել ժամանակաշրջանի ամփոփ նկարագիրը։ Բացահայտումը, որ տվյալ ժամանակահատվածում Սյունիքի մետրոպոլի դությունը Օրբենյան իշխանական տոմը եւ Օրբենյանները առհասարակ մեծ նշանակություն եւ մեծ հեղինակություն են վայելել Հայաստանում, եւ հենց նրանց շնորհիվ էլ, որ միարարական շարժումները չկարողացան լիարժեքորեն մտնել Հայաստան եւ իրենց քարոշությունը իրականացնել։ Գառնիկ Սարգսակյան Սարդարյանը, որպես իր ավարտաճառը գրելու ոգեշնչման աղբյուր, մատնանշեց մայր տաճարի հիմնանորոգման եւ վերականգնողական աշխատանքների ժամանակ բացահայտված որմնանկարների թաքնված շերտերը։ Վերականգնող նկարիչները նոր կյանք շնորեցին դրանց, իսկ երիտասարդ աստվածաբանն իր աստվածաշնչյան սյուժեները Հովնաթանյանների աշխատանքներում վերտառությամբ ավարտաճառում փորձեց Հովնաթանյանների ժառանգությունը եւ միջնադարյան մշակույթի դեռևս պատշաճորեն չհետազոտված մի շարք կողմերը բացահայտել, քննության առնելով աստվածաբանության հետ կերպարվեստի առնչությունը։ Գտնվելով Մայաթոր Սուրբ Էջմիածնում, առիթ ունեցանք մայր տաճարը, տաճարում ներսից տեսնել այդ պատկերները, եւ ոգեշնչման աղբյուր եղավ, որ փորձենք տեսնել, թե ովքեր են հեղինակները եւ այլ ինչ պատկերներ ունեն նրանք պատկերված տարբեր եկեղեցիներում եւ վանքերում։ Ուստի գրեցինք այս ավարտաճառը եւ ներկայացրեցինք պաշտպանության։ Հանձնախմբի միաձայն որոշմամբ 4 սարկավագները հաջողությամբ պաշտպանեցին մագիստրոսական ավարտաճառերը։
Մայրաթորի լուսարարապետ Մուշեղ եպիսկոպոս Բաբայանը նորընտրա մագիստրոսներին փոխանցեց վեհապար հայրապետի օրհնությունը եւ ուրախություն հայտնեց, որ Գևորգյան հոգևոր ճեմարանը հաստատուն է իր առաքելության մեջ։ Լիաննա Չիչակյան, Հարություն Տոլանյան, Եկեղեցական կյանք։